Բարև ձեզ, ես դուք դիտում եք քաղաքական խորհանոց հաղորդումը։ Իմ ծրուցակիցը հայերենի քուսակցության խորհրդի անդամ, իրավապաշտبان Արսեն Բաբայանն է, բարև ձեզ, Բամ Բաբայան։ Բամ Բաբայան, վերջին շրջանում հարցերը շատ են, Ձեր կարծիքով ո՞րն է այս պահին ամենակարևոր հարցը։ Ամենակարևոր հարցը եւ միակ հարցը դա այս ապետերազմի հետեւանքով Հարաբաղի, Արցախի հարցի վերջնական լուծումն է, այսինքն ի վերջո ինչ ինչ պիտի լինի ամ ավարտին է սա ամեն ինչի։ Ինչ պետք է տեղի ունենա վերջապես, որտեղ մենք տեսնում ենք, որ ամեն օր ամեն օր նոր տարածքների հետ կապված որոշակի հարցեր են առաջանում սոդքի հետ կապված, բայց այնու ամենայնիվ այս ամենն չի այդ միասին, ամենակարևոր հարցը արդյոք Նիկոլ Փաշինյանը կհերանա ինքնակամ թե նրանք հերացնեն։ Իմ կարծիքով ամենակարևոր հարցը հիմա սա է։ Բոմբաբեն, ճանապարհային քարտեզը ինչպես էք տեսնում։ Դուք առաջարկում եք նախ Ա Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, որպեսի փոխվի բանակցողը, հետո շարունակենք, այդպես է դաի առաջարկը։ Թեսե հենց դրա մասին էի խոսում, որ այս մարտը բարձրապես չի կարող բանակցել իր դիրքերը դուլ չեն տալու, իրանցը դուլ չի տալու եւ նավաղուց ստա խոսի համբավ ունի, եւ դրա շուրջ այո մենք տվել ենք մեր ժանապարհային քարտեզը, որ պետք է հերանա Նիկոլ Փաշինյանը իր ամբողջ կառավարությունով պետք է ձևավորվի նոր ազգային համազանյութի կառավարություն, որն էլ պետք է իրականացնի բանակցությունների շարունակությունը կամ բանակցունները հենց այդ փաստաթղթի շրջանակներում։ Որովհետև ակնհայտ է, որ նույն քարտեզագրման գործողությունների ընթացքում մենք ունենք շատ կարևոր անելիքներ։ Առնվազն պետք է հավասարա հավասարի հետ հնարավոր լինի նստել եւ խոսել հակառակորդ կողմի հետ կամ ճշտամի կողմի հետ։ Պետք է քես հավճի առնեն քո կարծիքը հավճի առնեն։ Մեր մյուս գործընկերները համաշխարային պետք է քեզ արժևորեն, որբիսի դու կարողանաս անարջության դեպքում նաև HNVS- այդ ընկերների այդ գործընկերների վրա։ Հիմա մենք չունենք այդ מסա ամեն ինչը։ Պան Բաբան ով կարող է դա անել։ Գիտե՞ք ես գիտեմ, որ դու կանուններ չեք դալիս, բայց Չեք ի՞նչ է դժվար չի անուններ դալ, բայց մի կարևոր բանկա, ցանկացածը բացի Նիկոլ Փաշինյանից։ Դա հանդ Պան Բաբանը, սա սա թող չհնչի որպես ուղագի տեսակի, այլ Ակնհայտ է որ Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկը, որևէ քաղաքացի չեր անի այն ինչ որ Արեծ փաշինյանը չեր անի այս ամեն ինչը։ Եվ հետեւաբար ցանկացածը կարող է շատ ավելի լավ կառավարել վիճակը երկիրը, քան Արեծը։ Մենք իհարկե պետք է մոռանանք, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է ոչ թե միայն նրա համար որ ստորագրել է այս փաստաթուղթը, այլ նա ի սկզբանե պլան պլանավորած այդ գործողությունները իրականացնում էր։ Պոմբաբան դուք Երևո՞ւմ է, դուք գիտեք, որ դա շատ լուրջ ողադրանք է, դավաճանության ողադրանք է եւ պիտի ունենա շատ լուրջ փաստեր, դա փաստելու կամ ընդդելու հանգամալ։ Հայաստանի Հանրապետությունում ավելի ցաներ հանցագործություն երբևէ դեռ ես դեղի չունեցել։ Հասկանալի է, որ աղետը տեղի է ունեցել, ամբողջությամ բաստված են եւ այդ փաստերը ընդ որում տեսանելի են ժամանակի ընթացքում միշտ հարաբարական են եղել։ Դիվանագիտական այնպեսի գործունեությունը որ ակնհայտ վերելու էր պատերազմի եւ որի մասին 2 տարի անդադար խոսել ենք եւ ասել են դրանից ավել ինչパス պիտի լինի հասկանալի է որ եղել են սխալներ բայց պնդել որ դա պլանավորված դավաճանություն է եկեք միասին վերլուծենք հա Ասում են Ղարաբաղը պետք է դարձնեն բանակցային գործընթացի։ Ես գիտեմ այդ հակասությունների շփոթը, բան բավ։ Եթե դրան հաջորդում է հայտարարությունը Արցախը Հայաստանն է եւ վերջ, սա ակնհայտ է որ պատերազմ հր, հրահրելու միտում ունի։ Դուք ի՞նչ եք կարծում, որևէ հанցագործ իր կատարած հанցագործության մասին միանգամից պիտի գա աշխատ բաց այդվում են բոլոր փաստերը այդ հակասությունների շղթայի մասին շատ է խոսվել դուք հիմա հանուն ինչի եք պայքարում հասկանալ ընդեմ շատ པարզ է այսինքն որ պայքարում եք ընդեմ Նիկոլ Փաշինյանի որ Նիկոլ Փաշինյանը հեռանա հանուն ինչի եք պայքարում եւ ինչ ճանապարհային քարտեզ ունեք արցախի հարցում ինչ մտածում ունեք մենք ուզում ենք չգիտեմ մեր հարևանների հետ գնալ դեպի խաղաղության երկխոսել մենք ուզում ենք պատրաստվել եւ գնալ revanchi թե մենք ուզում ենք մենք ուժեղանալու ենք դառնալու ենք զարգացած պետություն, բայց միևնույն ժամանակ փորձելու ենք խաղաղությունը դարձնել օրակարգ։ Ինչ մոտեցում ունեք դուք։ Մենք պայքարում ենք հանուն Հայաստանի Հանրապետության։ Հանուն որի պայքարելիս Նիկոլ Փաշինյանին պետք է հեռացվի։ Նիկոլ Փաշինյանը չկա այնքան, որ մենք ընդդեմ իրեն որևէ գործողություն անենք։ Դե դեր առաջ յուրաքանչյուրին որ հարցնենք 17 սերաքցությունները այս պահին ինչ են։ Պայքարում, պայքարում են որ Նիկոլ Փաշինյանը հեռանա։ Այսինքն ավելի հստակ են դեմը, քան հանունը։ Ես այդ պատճառով ձեզ հարցրեցի որ ավելացումը այդպեսին չի, որովհետև այս ապիկար կառավարության հեռացումն է հենց հանուն Հայաստանի Հանրապետության, որտեղ փաստը տեսել ենք։ Մենք ինքներս տեսանք երկու տարի տեսնում ենք եւ վերջում արդեն տեսանք վերջակետ այս ամենի չի։ Եվ այդ գործողությունը միտված է հանուն Հայաստանի Հանրապետության։ Ընդ որում հանուն Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետությունից մնացած մասի ֆրկության առնվազն պետք է այս փոփոխությունը տեղի ունենա, որ վաղը չի միսօրը չլինի մեղրի համար պատերազմը։ Իսկ այսպես կլինի պատերազմը, ընդ որում հիմա ասեք, թե նորից այո վերելուցություններ են այո սրանք վերելուցություններ են որոնք 2 տարի անդատար արվեց եւ ասում են որ պատերազմը մտնում է եւ ասում են որ սկ, սկսվելու է պատերազմը եւ սկսվեց նույնը լինելույ է մեղրիի համար որովհետեւ ականայ տեսնում են թուրքական զորքի զինուժի կൂട്ടակունները ոնց որը գիտեք շատ եկարքիր բանկա երբ ասում են այս դավաճանական իշխանությունը ասում է թե չի լինի այսպիսի բան այն մակոնս լինի դար ասում ենք Թուրքիան անպայման կմիանա այս process-ին։ Ասում ենք չի լինի, Անկարան չի միանա այս process-ին։ Սա դավաճանական չէ արդյոք։ Ինչի՞ բոլորը գիտեին, իրանք իբր թե չգիտեին։ Բան побаան հետոնի՞ Արցախի հարցի հետագա լուծում ինչպե՞ս է կտեսնում իմ իմ թվարկած մտötեցումներից, որ որ ճանապարով է դուք։ Արցախը մեր մեր հայրենիքն է։ Արցախը ամեն գնով պետք է վերադարձվի մեզ արցախը տվել են, ծախել են, պետք է վերադարձվի։ Երբ կվերադարձվի, կվ ի՞նչ պայմաններով, դա ժամանակը ցույց կտա։ Երբ որ։ Այսինքն դուք ռևանշի ճանապարհը։ Երբենք ունենանք այնքան ուժ, այնքան հնարավորություն, դիվանագիտական այնքան ուժեղ միտք, որ կարողանանք վերադարձնել, իհարկե Արցախի հանրապետությունը դա մեր հայրենիքն է, Արցախը մեր հայրենիքն է, որը պետք է մերը լինի։ Բայց մենք այսօր շատ ավելի մեծ վտանգի առաջ են կանգնած գործնել նաև մեր հայրենիքը, նոյ հայաստանի հան պահպանել այն ինչ որ մնացել է մի կերպ, թույլ չտալ որ կտոր կտոր կամաս կամած վերցնեն կամ տան։ Եզուգահեռը պաշտանել մերը, մեր ունեցածը։ Միինչեվ սրանք չանենք, երևի թե շատ վաղ է խոսել թերևանշի թե հետագայում ալգորզողությունների մասին, բայց ի՞նչ որ սրանք մեր հողերն են, սրանք մեր հայրենիքն է, որը պետք է լինի մեր անկախ ամեն ինչից։ Բան բան, ես գիտեմ որ դուք Ձեր կուսակցություն ընդամենը չեք ըտնում, որ հնարավոր է փաստաթուղթը չեղարկել այս բահին եւ երևի թե անհրաժեշտությունել չկար, որ Պուտինը ասեր այն մասին, որ դա մեծ ռիսկեր է պատնակում, որ մենք հասկանայինք, որ այդպես է։ Բայց եւս մեկ անգամ, եթե փորձենք անդրադառնալ, այսինքն դուք կարծում եք, որ այնտեղ կան բազմաթիվ կետեր, որոնք ընդཐաշքում կարելի է մեկնաբանել հոգուտ մեզ կամ իրագործել հոգուտ մեզ ես ճիշտ եմ հասկանում մենք երբեւե չենք ասել թե այդ պաստա թուղթը պետք է ես تنس դա է նշում այո մենք հստակ ենք ասում որ պաստա թուղթը ծորագրվել որում հայանպաստ որևէ բան գոյություն չունի եւ այո այդ պաստա թուղթը չենք էլ կարող չեղարկել բայց առնվազն այդ պաստա թղթի շուրջ ձևավորվող քաղաքական քննարկումներում եւ հետագայում բանակցությունների մեջ մենք պետք է կարողանանք որևէ հայանպաստի վիճակ ունենալ։ Օրինակ, փաստաթղթում տեղ է գդել տարածքների հանձնման ժաման, ժամանակացույց, բայց չկա գերիերի վերադարձման ժամանակացույց։, ժամանակացույց. Եվ շատ այլ էπίսի այլ բաներ։ Տարածքների հստակ նկարագիր չկա, բայց պետք է նստեն, որ քարտեզ կգծեն, եւ մենք արդեն տեսնում ենք իրենց պատկերացրած քարտեզը։ Առնվազն պետք է այդ ընթացքում կարողանանք որևէ հայանպաստ վիճակի հասնել։ Սա մասին է խոսքը։ Թողնելով այս փաստաթուղթը իրացուման իրենց մենք ունենալու ենք արդեն նկարագրածս վիճակը որովհետեւ եթե նկատել եք կամ եթե տեսել եք այդ փաստաթղթի մեկ այլ տարբերակեր շրջանառության մեջ դրվում որտեղ ավելի լավ պայմաններ ունեն եւ հենց սորագրված փաստաթղթի մի տարբերակում ինքնուրապես Պավուշի մարզում որոշակի գյուղեր հանձնելու խնդիրներ էին առաջացվել եւ մենք տեսնում ենք որ եւ մենք գիտենք որ Թուրքի եւ ադրբեջանցու ցամկությունը ընդհանրապես Հայաստանի տիրանալն է Եվ մենք չենք կարող թույլ տալ, որ այս այս դավաճանական իշխանությունը, այն որում դավաճան երևի բա ամենամեգ բառն է, որ կարելի ասել։ Ուրեմն բাবা, խնդիրն այն է, որ երկու կողմանի է բնորոշվում։ Իշխանությունը քննում է դավաճաններ, ընդդիմությունը քննում է դավաճաններ։ Ինչfor կա, ինչfor կա։ Կան մի քանի տականկների խումբ, որոնք մարդկանց կարող էին պիտակել թե դավաճան դե չգիտեմ իញ եթե դուք հիշում եք մենք երբևէ որևէ պիտակավորում որևէ մեկին ես գոնը չեմ տվել դե վերջին շրջանում դուք անընդհատ այդ բառը ասում եք շատ ճերմություն բայց վերջին շրջանում տեղի ունեցած դավաճանությունը Հայաստանի Հանրապետության եւ եւ յուրաքանչյուր հայի նկատմամբ բա ել երբ պիտի ես կարողանայի պիտակում դալ ով է ծեր առաջարկած հաջորդ բանակցողի տեխնացուն արտուր վանեցյանը ենթադրում եմ որովհետեւ ծեր քուսակության առաջնորդն է հետեւաբար Եդե, եթե եթե հարցը վերաբերեր միայն միայն հայրենիքի ուսակցության, այսինքն եթե հայրենիքի ուսակցությունը պետք է ձևավորել ձևավորեր կառավարությունը, ապա այո դա կլիներ Արթուր Վանացյանը, բայց եթե ոչ Հաշվի առնելով որ սահազային համազայնության կառավարություն պետք է լինի եւ 16-17 ուսակցություններ են, ապա բնականաբար պետք է ન્દ્રությունը կատարվի ամբողջական հենց այդ ինչ ենք ասում ազգային համազայնության, որբիսի հենց թե վարչապետը եւ թե ընդհանրապես ամբողջ կառավարությունը պետք է ձևավորված լինի այդ բոլոր կարող ուժերից եւ ոչ մեկ քաղաքական ուժից հետո կհայտարարվի ընտրություններ ընտրությունների ընթացքում արդեն հանրությունը ժողովուրդը իր ձայնը կտա այն ուժին որին որ ցանկանում է տեսնել ամբողջական իշխանությունը բամբա, եթե այսօր կամ վաղը Նիկոլ Փաշինյանը հրաժարական տվեց հետո ինչպես է կpatկերացնում դա ազգային ժողովը կընտրի նոր վարչապետ, ով է կձևավորի կառավարությունը։ Միչեվ կլինեն արտահերտ ընտրություններ, թե Այո, որովհետև Արնովազըն ոչ մի արտահերտ ընտրությունները շատ անելիքներ կան։ Դուք հարցնում եք, թե ինչ պետք է տեղի ունենա, եթե դա հրաժարական ասումն, ազգային ժողով պետք է ընտրի նոր վարչապետ, որն է կկազմի կառավարությունը։ Եվ դրանից հետո արդեն ընթացքը ցույց կտա կլինեն արտահերտ ընտրություններ, թե հերթական ընտրություններ։ Ամեն դեպքում մեր առաջարկն է որ պետք է ձևավորվի նոր կառավարություն, որը պետք է կարճ ժամանակահատվածում բերի արտահերտ ընդրություններ։ Որովհետև որ, բոլորս գիտենք, որ այս քաղաքական ուժ փոխվածը չի վայելում հանրության վստահությունը, չի արտացոլում հանրության տեսակետները։ Բան բան, իրենք ասում են, որ 2 տարի առաջ եղել են ընտրություններ եւ իրենք մեծ թվով ձայներ են հավաքել։ Այս պահին ցույցեր անող 17 քուսակցություններից 3, եթե չեմ սխալվում, 3-ն են մասնակցել, որից 1-ն է ստացել բավարար քվեներ խորհրդարան մտնելու համար։ Մի մի, մի կողմից այս փաստարկն եմ ^{*} ելում, հիմնավորելով, որ այս ուժերը ունեն լեգիտիմություն, այսինքն՝ ունեն ժողովրդի վստահությունը, ես մյուս կողմից էլ ասում եմ 17 ուժերը համատեղ, գումարած նրան, որտեղի ունեցել այսպիսի մեծ աղաց, չեն կարողանում մեծakanak ժողովուրդ հավաքել։ Տեսեք, նախ ես պետք է խոսեմ միայն մերկուսակցության անունից։ Մերկուսակցությունը ստեղծվել է ավելի ուշ, քան եղել են ընտրություններ։ Հետևաբար մենք դրանում գոնե չեք կարող մեառ։ Դե գոնե առիթ էլ չեք ունեցել ճապելու վստահության ճապը։ Շատ են ճապել եւ իհարկե ճապում ենք, տեսնում ենք ինչ է կատարվում։ Հիմա տեսեք ինչ է կատարվում։ Ասում են, թե մարտիկ չեն միանում։ Մարտիկ չեն հավաքվում։ Նախ ասեմ, որ հանրահավաքները այս պահի դրությամբ այնքան են, որքան որքանը որ ամբողջությամբ Բավարար են։ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու համար։ Չմոռանանք որ Նիկոլ Փաշինյանը ընդամենը 20-25 հոկի ուներ, երբ որ քայլում էր, բայց չհանդրադարնանք այդ հંતին։ Անդադար Նիկոլ Փաշինյանը փորձում է հանրության վրա մեգբարդել։ Անդադար փորձում է ցույց տալ հանրությանը, որ ես ամենից ճիշտ եմ արել, բայց դուք չեք գնացել, չեք կրվել։ Եվ սրանն էլ որ գումարում ենք պատերազմի հետևանքը կամ վերշնական արդյունքը այդպեսում են գոն հանրության մոտ գaşատ մեծ շոկային մի վիճակ չեք գտնի մի հայ որ կսատարի այս բանին Նիկոլ Փաշինյանին նկատի ունեմ հաշվի առնելով Ղարաբաղում տեղի ունեցած վիճակը պատերազմի ավարտը եւ նկատի ունենալով որ ինքը հրահարակում հայտարարում էր թե այստեղ պետք է լուծվի Արցախի հարցը եթե կլինեն մարդիկ որոնք այս կանից հետո կսատարեն Նիկոլ Փաշինյանին ապա անպայման կապվացեմ որեւե մի շարք հերերով կապված են իր այդ։ Բայց ծիծաղելի է ողակի կարծել, թե հանրության մեջ չկա Նիկոլ Փաշինյանի հրաժարականի կամ հեռացման պահանջ։ Իրավիճակը փոխվել եւ բնականաբար իհարկե, եթե հիմալինեին ընտրություններ չեն լինի այն արդյունքները, որոնք ելել են երկու տարի առաջ։ Ես էսպիսի մի հարցում ենք, Պապա, մենք շատ ենք անձնավորում։ Երկու տարի առաջ եղան ընտրություններ, որոնց հիմնական կарկախոսներ նախկիներին մերժելը։ Քայլարը Մերժի Սերժի եւ իսկապես եղա հեղ, հեղափոխությունից հետո եղան լեգիտիմ ընտրություններ եւ մարտիկ, սակայն հիմնական, այսպես մղող ուժը մերժելն էր նախկիներին։ Հիմա դուք ասում, եւ դուք ամենախիստ քննադատությունը քնչեցում այդ իշխանության հասցեին։ Հիմա Դուք ասում եք Նիկոլ Հեռացիր։ Արդյոք այս մերժողական մտեցումները չեն հասցելու նույն արդյունքներին, որովհետեւ հիմա էլ, եթե նախկինում մերժում էին Սերս Սարկիսյանը եւ նախկին իշխանությունը, հիմա դուք ասում եք Նիկոլ Հեռացիր։ Իսկ ինչ է կարաչարկում համախնվել པարտված մարդու շուրջ՝ դառն հնարը։ Չէ, չեմ առաջարկում համախն, ես առաջարկում եմ։ Դերաբար ինձ տեսած մեջտեսած պատկերացրած միակ յելկը པարթվողի հերացնելն է որը քපි կարողանանք շնչենք որը քපි կարողանանք շարունակենք մեր գործողությունները կարող եք ասել մեկ ղեկավար peduchan ով պարթվելուց հետո մնացել է իշխանության կամ ինքնասպան են եղել կամ հերացել են հիմա տեսեք վերջին էս երկու օրվա գրառումները մեմուարները դավաճանի ինչ ենա գրում ասում է թե Մենք պատրաստվել ենք պատերազմին կամ զինաձենք են գնել այնքան, որքան կարողացել ենք եւ པարզվեց, ի՞նչ པարզվեց, པարզվեց, այնքան էլ լավ չէինք պատրաստվել։ Այդ զգո այնքան էլ լավ չէինք պատրաստվել ու պատճառով ունեցել ենք 5000 հզո և կորցրել ենք Արցախի 80%-ը։ Դու ունես պատասխանատվություն, թե չունես։ Դու ասում ես, ես վերցնում եմ պատասխանատվությունը ինձ վրա։ Եվ դու ընդունում ես մի այնpisի մեղք։ Այնպեսից ցաներ մեղք, որը ելել է այն վիճակին, ինչ որ ունենք։ Ո՞ր է քո ու վերջնաս պատասխանատուությունը։ Դու մեզ խոփում ես, ասում ես իր օթը փակի ամբողջությամբ։ Հետո գերում ես, նարավոր չի ամբողջությամբ փակել։ Նույնիսկ նույնիսկ մեր վերջին 10 օրում վերջին 10 օրում Արցախի օթը փակեր։ Ամբողջովին փակ։ Ոչ մի դրամ։ Ոչ մի դրամ։ Եթե ես ցտասնեմ վերջին 10 օրում։ Վերջին 10 օրում Արցախի օթը փակեր։ Ամբողջովին փակ։ Ոչ մի դրամ։ Ոչ մի հատսներ չեր աշխատում փախներ գար, բայց չեր աշխատում, որովհետեւ օդը փակել էին։ Եվ ով էր փակել, բնականաբար, իշխոր, բնականաբար ոչ հայկական բանակը։ Հիմա գրում է ասում է, թե եթե ես անժամանակ ասեի, պետք է 7 շրջանները հանզնենք, դուք չեիք համաձայնվի, ժողովուրդին։ Եվ կասեիք, ոչ պետք է պատերազմել։ Այո, մենք կասեինք, պետք է պատերազմել, որովհետեւ մենք գիտենք, որ օդը փակ է, ունենք ամենալավ զինատեխնիկան, զինտեխնիկան ունենք ամեն ինչ ինչը մեզ անհրաժեշտ է պատերազմի համար։ Ինչու գիտենք, որովհետեւ դու եր խապել։ Ոչ ոք այս պահին չի վիճարկում, որ առաջին պատասխանատուն երկրի առաջին դեմքն է, որ եղել են ընթացքում գլոբալ խնդիրներ։ Հարցը այլ բանի մասին է։ Արդյոք մենք չպիտի վերլուծենք երևույթները, արդյոք մենք անզնավորումից չպիտի մի քիչ հեռանանք։ Եկեք հիմա նստած վերլուծում ենք։ Եմեր բոլոր վերելությունները বেরում են նրան, որ դա կախված եղել մի մարդուց։ Հիմա դուք ի՞նչ եք ուզում։ Մենք ասենք մեгаորեն ինստիտուտները, գուցե ինստիտուտներն էլ են մեгаոր, որ հնարավորություն են տվել այսպիսի երևույթի ելել իշխանության։ Բամ-բամ, մենք ոչ մի բոլոր դուք իրար չեք շարունակում։ Ես ու դուք կարծում եք, որ ներերություն, եթե դուք կարծում եք, որ հիմա այլ նո՞ ճակերտավոր մերժման հետևանքով կարող ենք ունենալ նոր Նիկոլ Փաշինյան, վստահիստում ենք չենք ունենա, վստահիստում եմ, որովհետև այլևս երկրում գ

Հիմա ինչի՞ էիք, 11:00, 13:00։ Ինչոր բաներ էի հիշում, բայց մենք ելեինք ասում, որ շարունակիր այդ քաղաքական գիծը։ Շարունակիր արտաքին քաղաքականության մեր ձերբերումների պաշտպանությունը։ Ասում էր Վիեննայ եւ Սանկտպետերբուրգի պայմանավորվածություններ, ալիևն ասում էր, որ չկա։ Ալիևը պիտի քեզ ասի։ Հասկանու՞մ նա եք, մենք կարող ենք շատ հարցերում իրա շղտել։ Կարող ենք որոշել չշարունակել, բայց անվտանգային հարցերում նման հակասություններ, նման <մի> <մի> Երկխոսելու պատրաստակամության բացակայությունը մեզ անընդհատ նոր աղետների առաջ է կանգնած։ Ովքեր նախկինում բանակցել են, ովքեր արել են քայլեր, ովքեր տիրապետում են ինֆորմացիային։ Ո՞նց է, ասում եթե նախկիններն էին ծախել Շուշին, Արցախը, չէ՞։ Մենք տվել էինք համաձայնավորություն։ Ասել էինք, «Ստեղծիր Պաշտպանության կոմիտե՝ հավաքիր նախկինին, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության նախկին բոլոր նախագահների, վարչապետերի» Արտաքին գործերի նախարարներին եւ պաշտպանության նախարարներին հավաքի նստեք մի սեղանի շուրջ, քննարկեք եւ ստեղծված էր հնարավորություն, որը որ կարողանար հավաքեր նշածս մարդկանց, հանրապետության նախագահներին, երկու հանրապետությունների վարչապետներին, արտաքին գործերի նախարարներին, պաշտպանության նախարարներին, այդ առիթով կմերժվեց, ասես ո՞ջ եմ ամենից գիտեմ։ Ես կարող գիտեմ, ինչ պետք է անեմ, գիտեմ, ում համար պետք է անեմ, եւ այլն։ Եվ ընդհանրապես լինում էին հանդիպումներ եւ ընդհանուր մանդատներ հավտելու էին անդատար, սուտ տեղեկություն եւ այլն։ Եվ օբյեկտիվորեն մեր մեջ կամ ժողովրդի մեջ կարող է չե զեւավորվել կարծիք, որ իսկապես մեր ուժերը շատ լավ են, որ իսկապես մենք հաղթելու ենք, որ իսկապես այդ նախկինները ընդհանրապես բանի պետք չեն, էս մեր փուրք Նիկոլ Փաշինյանը գիտի ամեն ինչ։ Ե հիմա տեսանք չէ որ ստում է, որ խափում է։ Հա ինձ է սա չշարունակելու, շարունակականությունը բացառելու հետևանքներն են։ Պան բাবা է։ Դասնյութ կուսակցությունը այս պահին դուք համախմբվել եք եւ պահանջում եք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, եթե դա տեղի ունենա։ Ինչ գաղափարների շուրջ է համախմբվելու, արդյոք կարողանալու եք համաձայնեցել եւ պայմանավորվել այն ուժերի հետ, որոնց հետ այս պահին միավորվել եք Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Մենք արդեն օրինակով ունենք, չէ՞ որ աշխատում ենք, համախմբված ենք, միավորված ենք։ Իսկ Այս բaragayum նպատակը Նիկոլ Փաշինյանի հեռանալու բaragay-ի նպատակը հստակ է։ Նպատակը հայրենիքի փրկությունն է։ Սա շատ կարևոր է միշտ նկատի ունենալ, որովհետև միայն Նիկոլ Փաշինյանի հեռանալով ոչինչ չի լուծվի, եթե ընդհանրեն ասենք տեխնիկական նայենք իր հեռանալը։ Ինքը ի վերջո կարող էր ինքնասպանիներ։ Ահա եւ կանգնենք ենթադրենք, եթե չունենային այլ խնդիրների լուծում, ասենք դե լավ, չկա այս մարտը եւ վերջ, չէ։ Մենք ունենք կարևոր խնդիրներ լուծելու առաջինի մասին երկար արդեն խոսեցինք, հարաբաղի հետ կապված այդ պայմանագրի համաաստաթղթի իրագործման ընթացքի հետ կապված եւ ամենակարևորը՝ բերել հանրությանը պատրաստել եւ օրենսդրական դաշտը ձևակերպել, ձևավորել նոր ընտրությունների, ëntvorum այնպիսի մտնող լորտում, որ չլինեն այսպիսի բարակտումներ, սևեր, սպիտակներ, ականքներ, չտականքներ, չգինեմ, դավաճաններ, չդավաճաններ, որովհետեւ այդ պայմաններում ձևավորված իշխանության Վիճակը մենք արդեն տեսել ենք։ Պետք է եւ հանրությանը, եւ քաղաքական բոլոր ուժերին պատրաստնել նոր ընտրությունների։ Ինչ որ օրինակ Նիկոլ Փաշինյանը ստացեց, երբ որ ստեց, ասում էր, թե մենք պետք է բոլոր իշխանություններին, եւ բոլոր ներողություն քաղաքական ուժերին հնարավորություն տանք պատրաստվել ընտրություններին, բայց հանկարծ մի օր որոշեց, որ, որ չէ, հենց այսօր պետք է լինի ընտրություն։ Եվ հիմա այդ քաղաքական ուժերին ասում է, թե դուք ընտրություններով ዛሬ չեք հաղակել։ Էհա, չեն հաղակել, եթե փողել որ հաղակեն։ Բան побаն araçarlpum զրույցը շարունակել փորանալ։ Ինչ է կարծում։ Բացի մարդկանց փոփոխություններից, մենք չպիտի նաև գնանք արժեկային փոփոխությունների։ Չպիտի վերաժեվենք մեր մտածումները։ Մեր արժեհամակարգը, որովհետև հասկանալի որ ապրտությունը մի օրում չի լինում։ Եվ գուցե յուրաքանչյուրս մեր mass-ով հընտրենք թե ի՞նչ անելիկ ունենք մենք առաջիկայում որտեղ ենք թույլ տվել մեր փոքր կամ մեծ խանը շատ կարևոր հարցեր բարձացնում շատ եւ ես ես ձեզ էլ լիարժեք համաձայն եմ այո մենք արժեքների փոփոխության հարցը պիտի լուծենք դա պիտի լինի կրթությամբ դաստիարակությամբ հայրենիքի նկատմամբ վերաբերմունքի ճիշտ դրսևորմամբ այո համաձայն եմ ցավոք սրտի այս տարիների ընթացքում մենք արժեքային որոշակի ըndworom արժեքային խնդիրները ինձ մոտ առաջացել են միปա եվրոպական, ինչ որ արժեքներ էին կորտեգրում, միปա ինչ որ ռուսական, սովետական, ու ցենս ինչ որ խառնվել է իրար։ Մի շրջան կար, որ ինձ մոտ համասարամոլները շատ ավելի պաշտպանված էին քան ցողորական մարդիկ, որոնք ոնցորթե ծրագրամասնություն են արդեն սկսել կազմել։ բայց ամենակարևորը դրանք քրիստոնեական արժեքներն են որոնք ընկած են կյանքի արժեքների ամբողջ essence-ը ամեն ինչի մեջ։ Եթե մենք դրանք, եթե մենք քրիստոնյա ազգ ենք, եթե մենք քրիստոնյա, ես քրիստոնյայ եմ, ընդունում եմ այդ արժեքները, ես կարծում եմ արժեքային համակարգը արդեն պատրաստ է։ Այո, համազանն եմ ցես այդ արժեքների վերաիմաստավորման կամ վերախմբագրման լուրջ կարիքը կա։ Եթե եթե ունենանք նորմալ պայմաններ դրա համար, ապա անպայման դա թեգ ունենա երկարաժամկետ տեւողությամբ, այլ տեղի ունենա։ Դե տեսեք 2018 թվականին, երբ տեղի ունեցավ հեղափոխությունը, մարդիկ մտածում էին, թե երբ հեռանա Սերժ Սարգսյանը, խնդիրները այսպես լուծվելու են, բայց մենք տեսանք, որ դա տեղի չունեցավ։ Գիտենք ինչի, որովհետև Տալինը շարունակեց ստելեն որովհետև տարիներ շարունակ ասել էին թե մեր բոլոր դժբախտությունների պատճառը Սերս Սարգսյանն է կամ այդ ինչ-որ։ Դե հիմա էլ դուք ասում եք որ Նիկոլ Փաշինյանն է։ Նիկոլ Փաշինյանը կարող է հerrանալ եւ բարձր խոսքիները չէ։ Ես չեմ ասում թե իհարկե մեր բոլոր դժբախտությունների պատճառը Նիկոլ Փաշինյանն է։ Ես ասում եմ հստակ։ Նիկոլ Փաշինյանն է մեր patriotasmi հետևանքների megaphone-ը Նիկոլ Փաշինյանն է, մեր patriotasm ունենալու megaphone-ը։ Եվ Նիկոլ Փաշինյանն է այն մարդը, որի գործողությունների հետևանքով ինքն դա է դառնում է, մենք ունեցել ենք, այն ինչ որ ունենք պարտություն։ Հետևաբար, պարտված իշխանությունը պետք է հերանա։ Որպիսի հնարավորություն տա ում պետության շահերը շատ ավելի ուժեղ ներկայացնելու, որովհետև ակնհայտ է նույնիսկ երրորդ դասանի կրվող տղաների համար որը պարտված է երբեք չի կարողանալու հասնել լավ արդյունքի պետք է փոխվի երբ վիկիպեդիայում ծեր անուն has կանոնը փնտրեցի երեք հնական բերմերս կալանավորների ծասին դուր էր եւ այ որ դուք եղել եք ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի տեղակալ եւ մի շարք քննադատություններ նիկոլ Փաշինյանին ուղված ի՞նչ կուզեիք որ ծեր մասին իմանային որ հտրելով վիկիպեդիայում չն գտնի։ Ա- ես կարծում եմ, որ ինչ որ կوزե իմանային արդեն գիտեն։ Եվ մնացած մանրամասները, որ կوزե իմանային, կوزե իմանային իմ, իմ, իմ ընկերները, որոնք եւս գիտեն։ Մնացած ժամանակի ընթացքում իմ խոսքով իմ հարցազրույցներով, որոշակի շփումներով կարծում եմ իմ իմանում են մարդիկ չգիտեմ չեմ մտածել երբեք մի բան որ այսպես զույսպես իմանային որովհետեւ երբեք չեմ մտածել տարբերվել ինքս ինձից անել մի բան որ ես չեմ դա որ այսպես իմանան չէ իմանան իմանան այնիշոր կա իմանային իմանան մարդիկ այն ամենը ինչոր տեսնում են ինձից իմ խոսքից ինձ վարվեցողությունից իհարկե կան որոշակի խմբեր որոնք ուղղորդված քննադատությունների հանդեպ հասարակ բան երբ ես まあ, ցալտարի այս օրերին, թե այս օրին արդեն ազատի արցակվել, կալանկիտակի, կալանավորված էի, դուրս եկա, տեսա որ ինչ որ մեկը ձեր գործընկերներից լրագրող գրել էր, թե իբր ես 2008 թվականի մարտի 1-ի դեպքից հետո հիվանդների ներկու գործով ձերբակալված, կալանավորված հիվանդների նկատմամբ ծուցաբերել եմ ինչ որ ված վերաբերմունք։ Ընդ որում ես որ ընդհանրապես եղել եմ լրատվական ծառայության ղեկավարը, որ բժիշկ էի ոչ էլ գաղութի կամ բերթի պետեի որ միշտ են լինելու այդպիսի բաներ թե մեր նկատմամբ թե իշխանության նկատմամբ եւ թե այդակա բոլոր իշխանությունների եւ անդիմությունների նկատմամբ հնարավոր է դրա դեմ նառնել կարծում եմ ոչ բայց դու քո գործողություններով քո կատարած հայլերով կապացուցես դու այդպիսին ես թե ոչ բան բան հիմնականում մաթիկ կնում են x-ը կամ y-ը գուսակության հետեւից հաշվի առնելով հետագիցը կուսակցության հաշվի առնելով առաջին դեմքերին ցավոք սրտի շատ քիչ հաշվի առնելով ծրագրերը մենք հաղորդման ընթացքում էլ շատ խոսեցինք այդ անznավորման մասին մենք ընտրում ենք մարդկանց մենք չենք ընտրում ծրագրեր մենք չենք ընտրում գաղափարներ մենք ընտրում ենք մարդկանց Ձեր կարծիքով ինչու պիտի մարտիկ կան Ձեր հետևից եւ այն մարտիկ ովքեր գալիս են Ձեր հետևից ինչի համար են գալիս։ Ու դիտեք, եկեք պատմեմ, թե ես ինքս ինչպես անցրեցի։ Շատ հետաքրիր է։ Այո։ Նախ ասեմ, որ երբեք անզապաշտությամ չեմ տարապել, չեմ ունեցել ամանបាន։ Այս հուսակցության հիմնադիրներից մեկն էլ ինքս եմ եղել եւ այս հուսակցության ծրագիրը, այսպես ասած, որի հետևից կամ ես կամ մարտիկ պետք է գնամ, ծրագրում հայեր դրված են 5 գաղափարները։ Ինչ-որմ շատ կարևոր է մարթու արժեքային համակարգը, մարթու մտածողությունը նրա ապատիրացումները պետության եւ ԱՓԳ-ի նկատմամբ։ Ես շփվել եմ պարոն Մանեյանի հետ որոշակի ժամանակ եւ որից հետո հասկացել եմ, որ սա այն մարթը, ում հետ ես կարող եմ պատրաստնեմ եւ ուզում եմ ձեวալորել մի թիմ, քաղաքական թիմ, որը հետագայում պետք է զբաղվի այս պետության զարգացման գործով։ Ներողություն եմ խնդրում, ինչից ելնելով է ձեզ մոտ առաջացել։ Շնորհակալություն։ Իս ես երբ որ մարտու հետ շփվում եմ, երբ որ հարցնում եմ։ Այսինքն խոսքից։ Խոսքից գործողություններից եկեք չմոռանանք, որ եթե այս իշխանության ընտհասքում որևէ անձ ունեցել է բաժարձակ վստահություն կամ բաժարձակ հարգանք հանության կողմից, դա ինքն է Արտուր Վանեյանն է եղել։ Դուք երևի հիշում եք, որ ԱԱԾ-ի տնօրեն եղած ժամանակ, ԱԱԾ-ի ռեկավեր եղած ժամանակ Ամբողջ աշխթան դումեր ԱԱԾ-ի գործողություններով։ Երևի դուք հիշում եք, որ իրականում կոռուպցիայի դեմ պայքարն իրականացում էր հենց ԱԱԾ-ն։ Եվ երևի թե դուք նաև նկատի նկատի պետք է ունենակ որ պարոն Վանացյանից հետո ԱԱԾ-ն ունեցել է շատ նորեններ։ Որոնք չեն ունեցել այն պարկն ու պատիվը, որ ունեցել էր հենց այդ նորանշանը։ Կա պատասխանեմ այդ հարցին։ Որովհետեւ պարոն Վանեցյանը հեղափոխությունից հետո եկավ, երբ ամեն ինչ շատ տաք էր եւ եւ բոլոր այն հիմնական ﬁգուրները, ովքեր асоցացվում էին հեղափոխության հետ, ովքեր այդեղ գլխավոր դերակատարներն էին, իրենց, այսպես միանգամից հերոսացին։ Դե ասեք, եւս մի այդպեսի հերոսացած դերակատարի երաբողջությունից հետո առաջին դեմքերը շատ <m> մեծ ծեր <m> եւ հարգանքային <m> վայելում այդ <m> տարի Դավիթ Տոնոյանը վայելում էր արդյոք այդ միսը։ Դավիթ Տոնոյանը ոչ։ Ոստիկանապետ Օսիպիան Վալերը վայելում էր ինքան։ Ինչոր չափով վայելում էր։ Ինչոր չափով, ինչոր չափով նախիներն էլ էին վայելում։ Ես պարոն Վանեցյանին հարցնում եմ, բայց ես ճիշտ չեմ համարում այդ հարցը ձեզ ուղղել։ Հա, ես ձեզ չեմ ուղղի, որովհետև կարծում եմ, որ դա ամեն դեպքում մենք գիտենք, ինչ են ժամանակի ընթացքում անդա տեսել այս օրերին, հա, ասում են թե դե Նիկոլ Փաշինյանի պարկներ դրա համար էլ պարոն Վանեյանը այդպես փարկուն էր Բերկնում են պարոն Վանեյանից հետո եկել են այլ դոնորներ Պարոն Վանեյանիից զուգահեռ յԵղել են այլ ղեկավարներ Որ մեկն ուներ այդ парկը ակնհայտ է չէ որ մարդու գործողություններն են մարդու առած աշխատանքն ու անցած ճանապարհն այն որ այդ парկը կամ այդ հավատը եւ վստահությունը իր նկատմամբ գոյություն ունի դա այդ շուրթից արդեն պիտի հարցնենք Շնորհակալություն ավելացնելու բանունեք։ Քե շնորհակալ եմ։ Ձեզ էլ շնորհակալություն։